Մի ասեք, դուք լսեցիք հենց հիմա, թե ես ինչ եմ խոսել։ Հետևաբար կարիք չկա գրգռելու։ Ինչ որ տեղի ունեցավ, իմացեք, պարոն Մկրտչյան, դուք եք պատասխան տալու։ Պատասխանատվություն ձեր վրա։ Մեր այս ժողովուրդը ոչ մի բան չի արել։ Այս ժողովրդից հայրենիք է գողացել։ Հիմա պարոն Աղանյանն է այստեղ, փող քաղաքապետը, չմիացնես ձայնը։ Համբերեք, լավ եք անում պայքար, մինչև հիմա որտեղ եք, որ պայքարում եք, համբերեք։ Մեր տունը պայքարել եք, համբերեք։ Ես պահին ոչ մեկը ոչ մի տեղ չգնա։ Ձեր տունը դե գնա պայքարի։ Ոչ մեկ չի խոսում, ես էլի եմ ասում, այս տրամաբանությունից դուրս որևէ բան մեզ հետ կապ չունի, այս տրամաբանությունից դուրս որևէ բան նշանակում է ներդրված իշխանությունների կողմից տեղական կլինի, թե ոչ տեղական, թե հանրապետական, խանգարելու, քայքայելու, ոչնչացնելու այն արդար ազնիվ ընդվզումը, որ այսօր տեղի է ունենում։ Հետևաբար որևէ մեկը, նորից եմ կրկնում, որևէ մեկը որևէ կոչ չի անելու։ Վերջացածը ինքնակազմակերպելը պետք ու հետևել են ամեն ինչին, ինչ որ ասվում է և միասին գործվելու է։ Հիմա պարոն Աղամյանն է այստեղ փող քաղաքապետը, հրավիրում եմ, որ իրենց հայտարարությունը, ես տեքստը պարզապես մեջբերումով եմ տեսել, կրկնի։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, երեք տեղ է ունեցել հանդիպում կառավարությունում, փող վարչապետի գրասենյակում և այն առաջարկները, այն գործողությունները, որը ներկայացվել է, մենք համարել ենք, որ դա սպառնում է մեր առաջին դեր կոնկրետ նոյեմբերյան համայնքի անվտանգությանը, խնդիրներ է ստեղծում լրացուցիչ և ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետությանը, մենք համարել ենք դա միակողմանի զիջումներ և պաշտոնապես հայտարարել ենք, որ այլևս չենք մասնակցելու այդ բանակցությունային այդ գործընթացին։ Ես ներեղություն եմ խնդրում մանրամասների մասին, չեմ ուզում այսօր բարձրաձայնեմ, որովհետև կարող են լինել այդտեղ պետական գաղտնիքներ, որը մեր պետությանն ու պետականությանը կվնասի։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Ես ուղղակի առաջարկում եմ պարոն Աղամյան, հա՞։ Չէ, խնդիր չի։ Ես առաջարկում եմ, որպեսզի ճիշտ լինի, որևէ ձևով ձեզ չպարտադրեմ որևէ բան, մի գուցե, բայց դա քննարկելի թեմա է ինձ թվում է։ Լավ, առանձին կասեմ, հիմա պետք չի։ Իջեք մեր ավականուն էլ, ողջույն էլ։ Սա նշանակում է անվստահության գործընթաց, անվստահություն հայտնել կառավարության, որը կառավարության չի միջայլոց, կառավարությունից ապօրինի թելադրված, այսպես կոչված սահմանազատման հանձնաժողովին, որ որևէ իրավական ստատուս չունի, որևէ բան ստորագրելու, արձանագրություն և այլն, որովհետև պետական սահմանի փոփոխության և այլնի հարցերը, դա կառավարության, ժողովրդի, խորհրդարանի, օրինական ճանապարհով անցնելու հանրաքվեի հարցը, բայց այն ինչ որ ասում ենք տեղի է ունեցել, մնացել է ուրեմն հանցանքը գյուղապետերի վրա, մեր գյուղերի վրա, Ոսկեպար, Բաղանիս, Կիրանց, մնացել է մեր ժողովրդի վրա, մնացել է այս համայնքի, համայնքապետարանի և ավականու վրա։ Այսինքն ամեն ինչ արել են, որ ժողովուրդը կրի այս պատասխանատվությունը, ամեն ինչ։ Եվ հետևաբար անվստահություն ենք հայտնում, սա անվստահություն է այսօրվա իշխող վարչախմբին, կառավարությանը, ուրիշ կերպ գոյություն չունի։ Սա խաբեության գործընթաց է եղել, հիմա էլ վկայեցին իրենք ասելով, հետևաբար այլ ճանապարհ մեզ չի մնացել, մեզ թույլ չեք տվել այլ կերպ մտածելու։ Հիմա, ժողովուրդ ջան, ովքեր որ համաձայն են այս ճանապարհի հետ, մեզ հետ գալիս են Սուրբ Սարգիս եկեղեցու բակ, շատ ժամանակ չի առնելու, որովհետև շատ ժամանակ էլ չունենք, որոշակի քննարկելու, խորհրդակցելու,
եւ հետեւաբար նաեւ ճանապարհը մշակելու եւ մշակվածը առաջնորդելու։ Էլ երկար չեմ խոսում ես, այստեղ չեմ սпасեցնում։ Ովքեր կարծում են, որ այստեղը ճիշտը, իրեն գիտեն։ Ես հրավիրում եմ ներքև, հետեւաբար այնտեղ են գնալու եւ այնտեղ քննարկելու։ Այո, այո։